Արի երեկո եթերում ռադիոլուրի հյուրասրահն է տաղավարում աշխատում է Անի Մինասյանը։ Այս ուսումնական տարին արդեն գիտենք, որ կավարտվի հերավար, արկա լսարանային դասեր չեն լինի, այս մասին արդեն կրթության գերատեսչության ղեկավարը 3 հայտարարել է։ Մեր այսօրվա հյուրիցն էլ տեղի կունենա հերավար կրթության գիտության մշակույթի եւ սպորտի նախարարության հանրակրթության վարչության պետ Աշոտ Արշակյանի հետ։ Արտակարգ ժամանակացույցը նախարարն արդեն ներկայացրել դտնեան փոփոխությունները, թե քննություններում, թե ավարտական գնահատման արկում եւ եւ երևի սկսենք ավարտական եւ ընթնելության քննություններից, որն ամենաշատն է estետության հետաձգկրում դիմորտներին եւ նրանց ծնողներին։ Փաստորեն այս տարի բուհ ընդունվելու համար անհրաժեշտ կլինի հանձնել մեկ քննություն։ Հայո, բուհ ընդունվելու համար անհրաժեշտ կլինի հանձնել մեկ քննություն եւ դրա մասին լրացուցիչ համitsi այս IAM 30-ին լրացիչ հայտարություն կլինի կոնկրետ մասնագիտությունների եւ թե որ դիմորթի ինչ քննություն է անցնելու։ Իսկ արդյոք դիմորթը հնարավորություն ունենալու է մի քանի հայտ ներկայացնելու։ Ներկայումս այն դիմորթները, որոնք արդեն հայտեր ներկայացրել են քննությունների համար, միասնական քննությունների համար մայիսի 25-ից գործարկվին որ ծրագիր, որի միջոցով դիմորդները կարող են վերանայել իրենց, ուրեմն, դիմած մասնագիտությունները կամ քննությունները, ինչպես նաև այն անձինք, ովքեր չեն դիմել ունթովելու համար, դիմում ներկայացնեն, դա կլինի մի ծրագիր, որը հստակ թույլ կտա դիմորդին ընտրելու մասնագիտությունը եւ այդ մասնագիտության համար այ այն քննությունը, որը ինքը պետք է հանձնի։ Ա, Կարող ենք խոսել այն սկզբունքի մասին, որով ընտրվում է տվյալ մասնագիտության համար մեկ առարկա հանձնելը։ Այսինքն, ինչպես այդ մեկ առարկան ընդունվելու սկզբունքը որոշակիորեն པարզվել է թե դեռ ոչ այս պահին նա, այդ մասով քննարկումներ գնում են եւ քննարկումներ են գնում բուհերի հետ ես արդեն նշեցի որ դրանց մասին լրացուցիչ ամսի 30-ին արդեն կհայտարարվի իսկ գալով ավելի մի փոքր օբյեկտիվության դաշտ, հասկանալի է որ մեկ քննություն հանձնելը հանձնելիս օբյեկտիվությունը բավականին քչանում է դիմորտների միջև պայքարն է, այսպես ավելի թեժ է լինելու կամ հակառակը։ Ինչպե՞ս է այդ հատվածը պատկերացնում եւ մրցույթի հարցն ինչպես է լինելու, որովհետեւ ընթունվելուց հասկանալի է որ վճարովի եւ անվճար տեղեր կան։ Այլ ասենք օրինակ այդ մի քննության արդյունքները մի քանի 10 սյակ դիմորտների համար նույնն են եղել, բայց պ, հասկանալի է, որ անվճար տեղերի քանակը օրինակ քիչ է։ Ինչպե՞ս է այդ մրցույթը ընթանալու։ Մրցույթը կլինի նույն ձևով, այսինքն, ինչպես նախորդ տարիներին անցկացվել են մրցույթները, եւ այդ համակարգը, հայտագրման համակարգը, որը հիմա կգործարկվի, թույլ կտա նաեւ հասկանալու եւ իրականացնելու մրցույթները։ ըհա մելանաբար նորից վճարովի եւ անվճար տեղերի համար կան սկսած վրծույթներ ինչպես ցոլոր տարիներ։ ըհը իսկ որևէ փոփոխություն քանակի առումով տեղի կունենա վճարովի եւ անվճար տեղերի տեղերի քանակի առումով այս նաեսողին դեռ նման հարցի քննարկվել։ Ահա։ Այս այդ մի քննությունը դիմորտները հանձնելու են այնպես ինչպես նախորդ տարիներին, այսինքն էլի բավական հա լայն եւ մեծ տարածքներում, չնայած որ ինչ որ սահմանափակումներ ունենելու են։ Այդ սահմանափակ թիվը ինչպես է հնարավոր լինելու հա սահմանափակել եւ այդ հարցը ինչպես է կարգավորվելու եւ ինչպես է վերահսկողության տակ պահվելու ուրեմն ասեք ինչու ընտրվել մեկ քննության գաղափարը, ça հնարավորություն է տալիս քննույս յուրաքանչյուր քննության համար ունենալ ավելի քիչ թվով ուրեմն դիմորդներ եւ արդեն քննության քննությունների այդ ընտրված ծառասկները ավելի շատացვენ եւ այս դեպքում და ამ ეზ ლსაანներում հնարավոր կլինի სოციალური հераવորություն եւ առհասարակ այդ სა саниტარական ბოლოკ ნორმერე պահპანելով ან გასცնել քნნություն. აი, ისე ნახორթ տարիներից անհამემამ თაველი քիჩკი ლინი ქანაკა այդ საհმანապაკუმერე კქჩაცენ ուսანოვ მიაჟამანა ქნნություն հანცნოვერე ტიპը. ქნნություն მიაჟამანა. აიო ոչ թե դիմորդների առհասարակ, այլ միաժամանակ այո քննություն հանձնողների։ ըհը իսկ մրցույթին գալով, հա դրոցի գնահատականը հաշվի կառնվի, քանի որ 1 քննության արդյունքներով է որոշվելու ընդունելությունը։ դրոցի գնահատականները ինչպես բոլոր տարիներին, այնպես էլ հիմա կառքում հստակ պայմաններ կան նշված այդ պայմանների դեպքում, այո, նաև դա հաշվի կառնվի, որը վերաբերվում է հասարակ համիավորների կամառասանակ։ Կանգ դրուծ անցյալ տարի դեր առաջին դասարանցիների գրանցումն իրականացվել էր օնլայն, այսինքն դեր արտակարգ իրավիճակ չեր եւ դեպիս էր ղարկը։ Ինչպես եւ երբ է տեղի ունենալու այս տարի առաջին դասարանցիների ընդունելությունը։ Ա Այո, անցած տարի փորձնական ծրագիրը իրականացվեց Երևան քաղաքի համար առաջին դասարանցիների հայտագրումը իրականացվեց արցած տարբերակով, on-line տարբերակով եւ պետք է նշեմ, որ Ա, այդ փորձը շատ հաջողված փորձ էր այդ ծրագիրը եւ այս տարի կարգող փոփոխություն է կատարվել եւ արցանց գրանցումը տարածվելու է հանրապետության բոլոր այն մնակավայրերի դպրոցներում, որտեղ կան մեկից ավելի դպրոցներ։ Այս բայ դրությամբ ղարկը ամբողջովին փոխված է, շրջանառվում է եւ մոտ օրերս այն կհաստատվի։ Նրա դրա գրանցման ժամկետների մասին լրատվության քրթության նախար庁una հայտարությամբ հանդես գա եւ կունենան բավականին ժամանակ այդ բոլոր պրոցեսներին ծանոթանալու եւ երեխաներին գրանցելու համար։ Ա, Տեսեք նախ, ահա, ներից փոփոխություններից նաեւ նշեմ կարեւորներից մեկը այս տարի ինչպես գիտեք հանրակրթության mass-ին օրենքում փոփոխություններ պոպող, եւ լրացումներ կատարվել են եւ դրոծ ընդունվելis կոնկրետ առաջին դասան ընդունվելis մենք առաջնահերթություններ են սահմանել եւ առաջնահերթություններ կտրվում այն երեխաներին որտեղ որոնք ունեն տվյալ դրոծում արդեն սովորող ցուր եղբայր եւ այն երեխաներին որոնց ծնողները տվյալ դրոծի աշխատակիցներ են Առանահրաշակյան անցյալ տարի, քանի որ արդեն կա, հա, on-line գրանցվելու ֆորցը, նախ ինչպես կգնահատեիք ֆորցը եւ մի փոքր քայլերի մասին կարող եք ասել, որովհետեւ եկեք հարցին ավելի լայն նայենք, հա, շատ կան բնակավայրեր, որտեղ on-line գրանցվելու ձևերը, քայլերը եւ հնարավորություններն ուղղակի չկան, բայց այնտեղ այնտեղ էլ կան առաջին դասերանցիներ։ Մի փոքր ավելի PARSE քալերի մասին կխոսեք եւ գնահատական տալ հնարավոր հա մի տարվա այսպես փորձից ելնելով։ Ուրեմն ասեմ, որ նա գնահատականը փորձի, մենք գնահատում ենք փորձը դրական, և, եւ ասեմ ավելին, այն ոչ միայն լույս ու մի առաջին դասավանդիների դպրոցը ընդունելու հարցեր, այլ հասարակ մի շարք խնդիրներ է լուծվում, օրինակ դպրոցներում ծանրաբեռնվածության հետ կապված, հաշչանաբար մենք արդեն այս տարի ունենք դպրոցներ, կունենանք դպրոցներ, որոնց երկերկից կդառնան միահերթ կամ երրահերթից երկերթ, այսինքն լուծվում է նաև խնդիր ծանրաբեռնվածության հետ կապված, ամենակարևոր խնդիրը որ լուծվում է, որ ծնողը դպրոց ընդունելի սիր երեխային որևէ մեկի է, չի շփվում, որևէ մեկից կախում չունի եւ ազատ է իր ընտրությունը կատարելու մեջ, այսինքն ցանկացած բaragայում կարող է մտ գործել կայք, ընտրել դրոցը, հայտագրել իր երեխային եւ իր երեխայի, երեխան կհամարվի արդեն տվյալ դրոցում հայտագրված եւ նշված պաշտատхտերի դրոց ներկայացնելուց հետո և, երեխան կհրամանագրվի եւ կհամարվի տվյալ դրոցի աշակերտ։ Ինչ վերաբերում է այս խնդրին, որ կլինեն մարդիկ, որոնք ունեն տեխնիկական միջոցներ, հա կամ այթ հնարավորությունը, ասեմ, որ նախորդ տարի մենք եւս այդ խնդիրը ունեինք, եւ ինքեի հիշում եք, մենք հատկացրել էին դեպրոցներ, առանձին դեպրոցներ, որտեղ կային մասնագետներ, օպերատորներ, որոնց այն անձին, ովքեր չեն կարողանում օգտվել կամ չունեն համապատասխան տեխնիկական միջոցներ, նրանց օգնություներ ցուցաբերվում եւ նրանց հայտագրումը իրականացվում էր օկնության միջոցով։ Այս տարի կարծում եմ յևս կլինի նման աճակցություն։ Օնլայն գրանցման այդ քայլերը կատարելուց հետո, այսինքն երեխանց նոգի հետ, այսպես ասած, քննության, հա կամ դպրոց ներկայանանալու ներկայանալու կարիք չունենալու, բանավոր որևէ հարցում, որևէ քննություն չակերտավոր, այսպես ասած, տեղի չունենալու։ Ոչ, իհարկե, ոչ։ Ինչպես գիտեք, կարգում հստակ նշված է, որ առաջին դասան ամենայն դեպս պետական ուսմնական հաստատություններ ընդունվելիս սահմանված է, որ առաջին դասան ընդունելիս երեխայի գիտելիքի գնահատում չի իրականացվում։ Եվ դա այդպես է, եւ որեւէ դեպքում դպրոց աիցելել պետք չէ, երեխային տեսնել պետք չէ, նրա այդ հարցազրույց անելու ընդհանրապես կարիք գոյություն չունի։ Պարզապես ծնողը տաննստած համապատասխան դաշտերը լրացնելով իր երեխային հայտագրումը տվյալ դոկրոց եւ երեխան համարվում է արդեն համապատասխան դոկրոցի աշակերտ։ Այս գործընթացը on-line գրանցվելու երբ wann-ից սկսվեց։ Ժամկետների վերաբերյալ մենք լրացիչ տեղեկացնենք համանալաբար հունիս ամսին առաջին տասնօրյակում, հավանաբար։ Այսինքն այնպես ինչպես նախորդ տարիներին է եղել։ Նախորդ տարի նույ ժամկետների առումով հնարավոր է փոփոխություններ լինեն բայց գրանցման գործ ընթացը այո նույնն է ինչ նախոր որ նախորդ տարիներին։ Նախորդը նշել էր, որ 4-ին, 9-ին, 10-ին եւ 11-ին դասարանի աւարտի այսպես փոխադրման քննություններ չեն իրականացվի աշակերտների տարեկան գնահատականները կամ փոփֆեն միջև մարտի 13-ը, այսինքն՝ միջև արտակարգ դրության սահմանումը եւ էլեկտրոնային մատյանների փոխանցված գնահատականներով հաշվի կառնվեն։ Ձեր դիտարկումը որքանով օբյեկտիվ այդ գնահատականները ինչպես գիտեք յուրաքանչյուր աստիճան ավարտելուց հետո օրենքի համաձայն երեխանն աշնում է ամփոփիջատեստավորման դա մեզ մոտ 4-րդ, 9-րդ եւ 12-րդ դասարաններն են այո այս տարի 4-րդ դասարանում գիտելիքների ստուգում 9-րդ դասարանում ավարտական եւ 12-րդ դասարանում պետական ավարտական քննություններ չեն անցկացվում այլ տարեկան գնահատականները կը նույնականացվեն 20 բալային համակարգում եւ կնշանակվեն որպես քննական գնահատականներ։ Այսինքն երեխայի ատեստատներում կնշանակեն քննական գնահատականներ իրենց տարեկան գնահատականները վերափոխելով 20 բալային համակարգի։ 10-րդ եւ 11-րդ դասարաններում, ինչպես գիտեք, մենք ունենք փոխադրական քննություններ։ Այդ փոխադրական քննությունները եւս այս տարի կչեղարկվեն երբ փոխադրական քննություններ չեն իրականում։ Իսկ ինչպես են փակվելու տարեկան գնահատականները, նախար庁ը կարծում եմ տեղյակ է, կամթն հայտարություն տարածել է, որ երկրորդ կիսամյակը կամ փոփվի, ոչ թե մարտի 13, այսինքն հունվարի 8-ից ոչ թե մարտի 13-ը, ընկած ժամանակա հատվացի համար նշանակված գնահատականներով կփակվի երկրորդ կիսամյակը, իսկ տարեկան գնահատականը կփակվի առաջին եւ երկրորդ կիսամյակների գնահատականներով։ Բայց երկրորդ կիսամյակինը աստտորեն միջև մարտի 13-ը եւ արդեն էլ էլեկտրոնային մատյաններում գրանցված գնահատականների։ Այսինքն էլեկտրոն մարտի 13-ից հետո գրանցված գնահատականները հիմք չեն հանդիսանա երկրորդ կիսամյակա փակման համար միայն մինչև հունվարի 8-ից մինչև մարտի 13-ը ընկած ժամանակահատվածի գնահատականն է։ Ուհ։ Պարոն Արշակյան հենց այստեղ, հա, աշակերտների եւ իրենց ծնողների համար հենց այստեղ է հիմնական խնդիրը եւ անաչառության հարցը, հա, որովհետեւ մարտի 13-ից հետո, եթե վ սովորական իրադրությամբ պայմանավորված երեխաները դասի գնային բավական ժամանակահատված կա դա, ուսումնական տարին ամփոփելու համար ըստիյցիան Կարճ ժամանակահատվածի երկրորդ կիսամյակի մասին է խոսքը հունվարի 8-ից մինչև մարտի 13-ը։ Կարճ ժամանակահատվածի գնահատականներով է ամփոփվել ու եւ շատ հաճախ աշակերտները հենց երկրորդ կիսամյակում են հնարավորություն ունեցել եւ ունենում փոխելու, ուղղելու եւ ավելի աշխատելու։ Ա, Այս դեպքում աստորեն աշակերտները այդ հնարավորուտից գոնե զրկված են։ Շնորհակալություն որևէ աշակերտ, որևէ բանից զրկված չէ։ Պարզապես ձեր հարցը ես կբաժանեմ երկու մասի. առաջինը գնահատականի, երկրորդը գիտելիքի։ Այսինքն մենք հիմա խոսում ենք զուտ գնահատականի մասին, թե գիտելիք ստանալու մասին։ Կարծում եմ մենք որպես նախարարություն, ստաբար ասում ենք, որ մեզ համար կարևորը գիտելիքն է միտելիքի գնահատումն է։ Բոլոր այն երեխաները, որոնք մարտի 13-ից հետո հերավար կրթություն են ստացել, եւ նրանց գնահատականները կամ պամապատասխան նշումներն իրականացվել էլեկտրոնային մատյանում, նախարարությունը դա ճանաչում է, հա, ճանաչում է որպես արդյունք եւ ասում է, որ այն երեխաները, որոնք ինչ որ քանակով նյութ յուրացրել են, այդ նյութն օրուսմական տարում կամ առնհասարակ անցնելու ղարիք չլինի։ Այո, այսինքն սա եւս ճանաչելու մի ձև է եւ նաեւ սրանով ճանաչում ենք ուսուցիչների աշխատանքը։ Այսինքն բոլոր այն ուսուցիչները, որոնք հերավար կրթության միջոցով անցկացրել են դասաпроцеս, գնահատել են եւ էլեկտրոնային ապատյաններ մուտք են գործել, իրականացրել են համապատասխան աշխատանքը։ Մենք որպես քրթության գիտության աշակույտի եւ սպորտի նախարարություն դա ճանաչում ենք եւ ասում ենք, որ դա այլևս լրացնելու կարիք չի լինի։ mm -hmm. Բայց այն երեխաները, որոնք մենք պատահաբար ունենք 15-ից 20% երեխաներ, որոնք ինչ-իշ պատճառով տարբեր փուլերում կամ առհասարակ չեն կարողացել հերավար քրթություն իրականացնել։ Արդեն ça նաև մեզ համար որպես նախարարություն առանձեջ է, թե որովսի մենք հայ հասկանանք, թե մեր հանրակրթական ուսումնական կամ հաստատությունների աշակերտների ո՞ր հատվածը չի յուրացրել կամ ի՞նչ քանակությամբ նյութ չի յուրացրել որբիսի հետագայում եւս քայլեր ձեռնարկենք այդ երեխաների համար բաց թողնվածը լրացնելու համար իսկ ինչու մարտի 13-ի գնահատականներով Ես եկ ես կարծում եմ, որ այս իրավիճակում, ինչպեսի որոշում էլ կայացներ նախարությունը, լինելու է ին ինչ-որ խմբեր, որոնց դժգոհությունը լինելու էր։ Այսինքն հնարավոր չէ այս դեպքում ընդունել միայնպիսի որոշում, որը կցոհացնի բոլոր խմբերին կամ բոլոր ծնողներին կամ աշակերտներին, բայց մենք որպես նախարարություն պարտավոր ենք պահելու հավասարության սկզբունքը։ Այսինքն մենք գործել ենք բոլոր երեխաների համար պարտադիր սկզբունքի վրա հիմնվելով։ Ա պարոն Արշակյան շուտով արդեն երկու ամիսը մոտ կլրանա, կլ, ինչ հերավար են երեխաները դպրոց գնում։ Ինչպիսի արձագանքներ եք ստացել եւ արձագանքների ընթանուր, այսպես ворակը, հա, ընթանուր ինչպիսի երանգներ եք տեսնում թե ծնողների, թե ուսուցիչների եւ թե աշակերտների կողմից։ դրանք, դրանք դրական են, բացասական ավելի նեղ սրտում են թե հակառակը շրջակալություն նախ ասեմ որ հերը երբ անցանք հերավար կրթության միշակ բացահայտումներ եղան նաև մեզ համար որովհետև ինչպես գիտեք հերավարը որպես կրթության ձև գոնե հանա կրթությունում նախատեսված չէ եւ հանա կրթության մասին օրենքի փոփոխություններից հետո սահմանվեցին որ լիազոր մարմնի սահմանած դեպքերում եւ կարգով կարող է իրականացվել հերավար կրթություն Եվ ասեմ, որ մինչև coronavirus-ային այս իրավիճակը, հեռավար կրթության անցումը մենք ունեն էինք փորձնական ծրագիր, որով փորձարկվում էր հեռավար կրթությունը։ Պարզապես այս վիճակը կարծես թե արագացրեց, հա, մեր ֆայլերը, ինչպես նաև ելույթությունները, ասեմ, որ հեռավար կրթության է կապված նա յերա մի շարք հետաքրքիր բացահայտումներ եւ ասեմ նայ օգտվելով առիցից պետք է շնորհակալություն հայտնեմ բոլոր մանկավարժներին տնօրներին, մեր տնօրեններին, աշակերտներին շատ առարկ ինքնակազմակերպելու եւ նախարարության հրանուներին եւ կոչերին նա պատասխան այդ պրոցեսը իրականացնելու համար։ Ունենք բավականին լավ արդյունքներ, եւ չեմ կարող ասել, որ սա ամբողջովին փոխարինեց արկա կրթությունը, բայց ամենայն դեպս մի հսկական ծավալ գիտելիքի փոխանցման իմաստով այն լրացրեց։ Եվ ասեմ ավելին, որ այս փորձը հիմա ուսումնասիրելով, հետևելով, նաև մենք շրջանառության մեջ ենք դրել հռավար կրթության շուտով կդնենք շրջանառության մեջ հռավար կրթության անցկացման կարգը։ Եվ այս իրավիճակը մեզ ավելի թույլ տվեց այդ կարգը ավելի ճիշտ մշակելու եւ տարբեր դետալներ եւ խնդիրներ հաշվի առնել վերանելու համար։ Ա, Հաջորդ Այդ. ուսումնական տարին էլ, ասես հստակ չի ինչպես կսկսվի։ Սեպտեմբեր եւ հոկտեմբեր ամիսներին նախատեսվում է շփաթ օրերին ունենալ պահոստային օրեր, ինչպես նաեւ քննարկվում է ուսումնական տարին 1 կամ մի, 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 մի քանի օրով շուտ սկսելու տարբերակը։ Վերջնական որոշումը կախված է հա մայիսին տեղի ունենալի կամ փոփոմից։ Այսp այհին ավելի շատ որ տարբերակին է հակված նախարարությունը, Եթե միչև հիմա եղած իրավիճակով ու զարգացումներով նայենք հרץին։ Շնորհակալություն, թե որ տարբերակը կնախընտրի ձեր նշած տարբերակներից, որ տարբերակը կնախընտրի նախարությունը, կամ կլինի այլ տարբերակ, դա Պարսկլինի միայն ուսումնական տարին ամփոփելուց հետո։ Եվ հասկանալու առհասարակ երեխաների գիտելիքների հյուրացման մակարդակը ինչպիսի ցավալներ ունենք եւ ինչ չափով է այդ յուրացումը իրականացվել եւ առհասարակ նաեւ ախված են թե այս իրավիճակը ինչպես կզարգանա, ինչպիսի զարգացումներ կունենանք, հետեւաբար նախարարությունը դրան համապատասխան կընդունի որոշում։ Իսկ հնարավոր է ուղակի այս երկու կամ գուցե այլ տարբերակներ թողնել դպրոցների ընդ ծառայության վրա։ Այո, ուրեմն, տեսեք, ցանկացած տարբերակ որը կընտրվի, դա կլինի լիազոր մարմնի որոշումով, եւ ěli եմ կրկնում, դա լինելու է հավասարության սկզբունքով եւ այնպես որ բոլոր հնարավոր հաստատությունների համար լինի միասնական որոշում։ ըհը 12-րդ դասարանից Ինքնակերպությունը խնդրում, բնականաբար կարող են լինել առանձին դրոսներ, որտեղ ընթադրենք հեռավար կրթության ծավալները քիչ իրականացած լինեն նրանց համար այլ լույսուն այսինքը կլինեն սցենան սցենարները կլինեն տարբեր ելնելով իրավիճակից։ Ահա։ 12-րդ դասերանցիների դեպքում էլ քննությունը ըստեղի չնույն կերպ է տեղի ունենալու, այսինքն պահպանվելու է դեկտեմբեր ամսվա իրենց հանձնած գնահատականը։ Բայց քանի որ 12-րդ դասերանցիներն ունեն ընդունվել ընդունելության քննությունների հարց, այստեղ հարցը մի փոքր ավելի նուրբ է։ Խնդիր չկա որևէ տեսանկյունից, որովհետեւ վերջին ամիսների նորից, գիտեք, դուք որ աշակերտները դիմորդները շատ ավելի ակտիվ են աշխատում, շատ ավելի արագ են սկսում, հա, աշխատել եւ վերջին օրերին կամ գուցե ամիսներին են թողնում իրենց պարապելը։ Խնդիր ի՞նչ տեսանկյունից, որ տեսանկյունից։ Ընդունվելու եւ նաեւ այդ մեք քննությունը հանձնելու տեսանկյունից։ Պատրաստվելու Պատրաստվելու հետ կապված որևէ ժամկետների փոփոխություն չի եղել, ասեմ ավելին, քննությունները կինականացվեն Հուլիս ամսվա առաջին տասնորյակում, ավելի հետ են գնացել, հետեւաբար ժամկետների առումով որևէ խնդիր չի լինի պատրաստվելու եւ նրանք լիարժեք ունեն երկու ամիս, հա շարունակելու պատրաստվել իրենց նոր նյութական քննություններին մասնակցելու համար։ Ինչ վերաբերում է դեկտեմբեր ամսին հանձնած մեր 12-րդ հասարացիների համար, ա նշեմ, այո, մեն շատ շրջանավարտներ դեկտեմբեր ամսին հանձնել էին պետական ավարտական քննությունները եւ դրանց որոշ առարկա երկրորդ կիսամյակում չեն ընտրել։ Հավասարության սկզբունքը պահելու համար, այո, մենք ասում ենք, որ այն երեխաները ովքեր կցանկանան իրենց քննական գնատականը իրենց ազեստատոմ անցկասնել, իսկ նաև ընտրություն է տրվում ընտրելու իրենց տարեկան գնահատականը վերափոխված քննականի։ Այս ընտրությունը եւս երեխային տրված է։ Այսինքն իր ցանկությամբ 20-ամվի, որ Եթե կուզիք քննական դեկտեմբեր ամսին հազդաս կնշանակվի քննական գնահատականը կամ եթե չի ցանկանա իր ցանկությամբ տարեկան գնահատականը վերափոխված քննական։ Այստեղ մի մանամասնում, հա, այսինքն դեկտեմբեր ամսվա քննությունը նշանակվի, եթե աշակերտը ցանկանա, մայիս ամսվա իր դպրոցի ավարտական քննությունը։ Բոլոր տարիներին էլ այդպես է եղել։ Այդ 12 դասանի շրջանավարտները հնարավորություն են ունեցել քննությունները հանձնել կամ դեկտեմբեր ամսին, կամ հունիս ամսին։ Այսինքն այն երեխաները, որոնք հանձնել էին դեկտեմբեր ամսին, իրենց ավարտական փաստաթղթում նշանակում է դեկտեմբեր ամսվան հանձնել իրենց քննությունները։ Գangk Զորակոչին նախարարն արդեն նշել է, որ այս ժամանակացույցը, որը ըտ տրվել եւ ընդունվել է, կազմվել է, հաշվի է առնվել առաջին հերթին զորակոչը նաեւ։ Այսինքն ճիշտ եմ, եմ հասկանում, որ քննությունները կհանձնեն դիմորձ զորակոչիկները ու նոր կգնան բանակ ծառայության։ Այո, ասեմ որ քննությունները առ հասարակ երբ ը ավարտական քննությունները եւ բուհի ինտոնելության քննությունները կազմակերպեն այնպես, որ զորակոչի հետ կապված մենք որևէ խնդիր չենք ունենա, զորակոչը կանցկացվի համավաժ ժամկետներում եւ միաժամանակ որևէ դիմ որև դիմորթի իրավունք չխախտելով։ Այսինքն այն շրջանավարտներ ովքեր դիմորթներ են, ես քննությունները կհանձնեն կամ փոփեն, նոր զորակոչվելու դեպքում կզորակոչվեն։ Իսկ ժամկետների փոփոխություն կլինի այս դեպքում այսինքն զորակոճը զորակոճի սկիզբը ապելիկը երկարաձգվի թե ոչ զորակ նորից ասացի որ քննությունները կազմակերպեն այնպես որ զորակոճի այդ կապված փոփոխություններ եւ քնթիներ չեն Ա, այն աշակերտներն ովքեր այս տարի էին առաջին դասարան արդեն իրենց այբենարանի հանդեսը հա էսպես ասած զումի միջոցով օնլայն տարբերակով իրականացրեցին երեխաները հնարավորություն ունենային ստեղծված իրավիճակով պայմանավորված բեմական ինչպես սովորաբար տեղի անում ունենում միջոցառում իրականացնելու բայց նախարարությունը խոստացավ որ շրջանավարտների համար կընտրվի մեկ օր եւ նրանք հնարավորություն կունենան իրենց ավարտական երե կողև իրենց դրոցի ավարտելը նշել, հա։ Ինչպե՞ս եք պատկերացնում կամ ունեք ինչ-որ մի պատկերացում, թե ինչպես է տեղի ունենալու այդ միջոցառումը, ինչպե՞ս նախքինում թե ինչքան փոփոխություններ կլինեն։ Ուրեմն կախված իրավիճակից, նորից դա կորոշվի, բայց այո, մենք հայտարարեցինք, որ այս իրավիճակի ավարտից հետո եւ որ իրավիճակը ավելի կլավանա եւ արդեն որևէ համանափակումներ չենք ունենա, մենք միասին մեր շրջանավարտների հետ կորոշենք մեկ օր, կորոշենք նաեւ ֆորմատը թե ինչ zevachapeyin zevachapov e da askasvelu ev ayum er yerexaneri hamar ait mijots harumu ka kazmagerp ev verchum mi espisi harts kuzeytal khani vor nayev shat en yeghel drakan arzagankere ka հերավար ուսուցման հետ առհասարակ անկախ իրավիճակից դիտարկում եք հանրակրթական դպրոցներում հերավար ուսուցման ոչ լիարժեք գործը բայց ինչ որ տարեր ներմուծել այսինքն որ ավելի շատ դառնա հերավար ուսուցումը դպրոցում Իմ խոսքում ես նշեցի, որ հիմա մենք շրջանառության մեջ ենք դրել հանակրթական դպրոցներում հեռավար կրթության կազմակերպման ղարքը, եւ այդ ղարքում հստակ սահմանել ենք, թե որ դեպքերում եւ ի՞նչ ժամկետներում կարելի է իրականացնել հեռավար կրթությունը։ Այո, իարգե դիտարկում ենք եւ բայց դա դիտարկում են կրթության մշակույթի եւ սպորտի նախարարության կողմից սահմանված ժամկետներում եւ դեպքերում։ Ահա։ Շնորհակալություն ռադիոլուրիի հյուրասրահում քրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության հանրակրթության վարչության պետ Աշոտ Արշակյաններ՝ տաղավարում աշխատեց Անի Մինասյանը հաջողությամբ։